Երչգուհի Սիրուշոն ինստագրամի էջում ներկայացրել է ֆոտոշարք եւ հոլովակ հղիության շրջանից, որինքից կատարել է հետեւյալ գրառումը. Հայ կինը միշտ հպարտ է կանգնած պահպանելու ժառանգությունը սերնդեսերունդ։ Հայ կնոջ աչքերի մեջ պայքար, ուժ ու հավատ կա։ Նշենք, որ այս շրջանում երկչին մեկնել է արտեկիր երրորդ երեխան ունենալու նպատակով։ Սիրուշոն նաեւ հայտնել է, որ այս անգամ աղջիկ է ունենալու։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։